Հետնացվելը Միխայ Տարակ օրինագիծ, որի նպատակը շատ կոնկրետ Հայաստանում հակահեղափոխություն իրականացնելն է, այսինքն արտահերթ խորհրդանական ընտրությունների ճանապարհը փակելը։ Եվ այո, այդ նախագծի ընդունումը դավադրություն է Հայաստանի բարձրագույն իշխանության, այսինքն հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ ես, այդ որոշման մասին իմանալով իմ աշխատակազմից հրահանգել եմ պատրաստել ստորագրման հայ հեղափոխական դաշնակցությունը և ծառուկյան դաշինքը ներկայացնող նախարարներին աշխատանքի ծառայություն։ Եվ դրանք բոլորը ըստ էության այս պահից համարվում են ազատ